Որպեսի դուք չկործնեք նրանց, ովքեր ձեզ մի անգամ նկատել են սոցիալական ցանցերում։ Դուք ինչ որ մի ձևով իրեն պիտի կարողանաք կապի մեջ 빠հել ձեզ հետ։ Facebook-ը դա չի անում ձեզ համար, չի՛լ պատրաստվում անել ձեզ համար։ Մտադրությունն էլ անգամ չունի, որովհետև եթե դուք post եք դնում ու տեսնում եք ընդամենը քանի հոգուց ցույց տվեց էլ բոլոր like-ողներից ու follower-ներից, ինքներդ կհասկերացնեք, որ Facebook-ը ոչ մի մտադրություն չունի այդ առնույթը անվճար ձեզ համար անել։ Եվ հետեւաբար ստացվում է դրա ձևը հետևալն է։ Նրանք ովքեր ցանկով եք ռեակցիա են տվել պոստերին Facebook-ում, Instagram-ում, դուք պիտի հնար գտնեք տանել ձեր կայք, իսկ ձեր կայքում պիտի հնար գտնեք կոպի մեջ դուրս գալ իր anthrac-ից։ Ասենք օրինակ ձերնից շատերը ինձնից email են ստացել։ Ճիշտ է։ Թող ձեր բացածնեն նրանք, ովքեր որ ինձնից email են ստացել, email-ը միջոցով են տեղեկացվել, այս այս միջոցառման մասին։ Ինչի համար եմ ես հասրացի։ Շատ լավ։ Ուրեմն ինչի համար եմ ես դա ասում։ Շատ ուրախ եմ բարի տեսնելու համար։ Ուրեմն ինչ է դա նշանակում։ Դուք այս կամ անկեղ հավանաբար տեսել եք գովազդը Facebook-ում, հավանաբար կլիք եք արել դրա վրա, գնացել եք վեբկայք եւ հավանաբար տեսել եք, որ ընդեղ կա բաժանորդագրվելու հնարավորություն։ Այդ բոլորը շատ ճափից դուրս, #իրար փող կապակցել ժամանակակից միջոցները թույլ են տալիս կապ հաստատել նման ձևով բոլորի հետ եւ ինչա դա մեզ տալիս դա մեզ տալիս ավմշտական կապի մեջ լինելու հնարավորություն ասինք թեկուզ էսպիսի բաների համար եւ շատ ու շատ այլ բաների համար որովհետեւ Մարդու գնում կատարելու process-ը մեկ անգամյա վարքանական բան չի։ Ի, Շատ քիչ է լինում այնպես, որ մարդը մի բան տեսավ ու ասաց. «Հենց հիմա էս վازում եմ գնեմ դա»։ Այդպես գրեթե չի լինում։ Դա process-ա, և եթե դուք մտովի անդրադառնաք ձեր գնում կատարելու process-ին, անգամ հաց գնելուց մենք գծում բռնում են, ենք, ծանոթանում ենք տեսականուն, գնում գալիս ենք այդ խանութը, այսինքն ամեն դեպքում, որբիսի մարդուն կարողանանք այդ process-ը տանել, եթե ասենք սուպերմարկետի նման բան չի, այ, որև այլ որևէ այլ բիզնես է, ապա պիտի այդ process-ը կարողանան կանցկացնել, իսկ այդ process-ը մართ ու ձեռքը բռնել անցկացնելու եղանակը իր հետ կապի մեջ լինելն է։ Էլեկտրոնային փոստից լավան դեռ ոչ ոք չի հնարել դրա համար, եւ գույցուննի նաեւ շատերս իհարկե նաեւ տանջված են դրա ձերը, այդ mobile կապը Այսինքն SMS-ներ ստանալը, բայց երբ որ ես խոսում եմ SMS-ների մասին, չեմ խոսում այն, որ պատահական օրնակի համար check հավատա, χροնոգրաֆ եւ նման խանութներից ես ամեն օր ստանում եմ SMS, որ իրենք պատրաստ են առաքեն իրենց ապրանքը ինձ անվճար։ Ասենք, Satboy-ը, χροնոգրաֆ, ën Lagallery-ը, այսինքն այնպիսի բաները, որը ես չեմ էլ պատկերացնում, որ որևից է մեկը։ Իրող առաքումով ցանկանա գնել։ Եթե ես խալվում եմ ինձ ասեք, բայց խոսում եմ ուրիշ եղանակի մասին։ Այս email-ով եւ mobile marketing-ով սպաղվելու դեպքում մենք կարող ենք, եթե հետաքրքրություն կա, մի ամբողջ հանդիպում հերթական նվիրել դրան, որովհետեւ ինքը մի քիչ ավելի մեծ թեմա է։ Եթե եթե հետաքրքրություն կա մեզ ուղղակի գրեք, մենք ոնց որ միհատ լրացուցիչ պլանավոր ենք, թե ինչպես դա իրականացնենք այն եղանակով, որ մարդկանց սպամ չդтвоա, այլ գրագետ ճևով կազմակերպված լինի, եւ նաեւ դուք հնարավորություն ունենաք տեսնելու մարդը բացած, կարդացած, տեսած, չտեսած եւ այլն։ Հիմա վերադառնալով կոնտենտի բaragain, երբ խոսքը գնում է սոցցանցերի post-երի մասին, Ինչ ինչ կարող ենք օգտագործել։ Երբ մենք ստեղծում ենք այդ մեծ հոդվածները բլոգի համար, դրանք մեզ անթիվ անհամար այլ հնարավորություններ են աձեռնում, որոնցից մեկը օրինակ սոցանցերում մի փոքր տեքստի են, այն ամենաերեւացող mass-ը, նկարը դնելն է եւ հողունտալը դեպի ձեր կայք։ Ես ուզում եմ նոնան, եթե այդ իրենց հաճախորդների այդ թեմայով աշխատում ա, ինքը մեզ մի քանի խորհուրդ տա, ինչպեսա ճիշտ իրականացնել։ Լավագույն պրակտիկան որն է։ Ահա։ Ա- բնականաբար յուրաքանչյուր նյութ, որը գրվես այքում, դիտի առանց դրա անհանար է։ Այս բանին ես կարող եմ ասել իմ պրակտիկայից եւ մեր կայքերից, որ ցանցերը ամենաշատն են горցում եւ տալիս են ամենամեծ արդյունք դա Facebook-ն է, դա Pinterest-ն վերջերս շատ լավ impression-ներ ունի, եւ մանավանդ վիդեոներ, Instagram, եւ բնականաբար Instagram-ը հետ։ Այդ երեք այքերը, որոնց վրա մենք դարձնում ենք մեծ ուշադրություն, եւ այնտեղից մենք ստանում ենք հաճախորդ։ Ա, Հիմա ո՞նց ենք մենք շփվում մեր հաճախորդների հետ այդ կարքերի միջոց, կարքերի միջոցով։ միջոց, Նախ Նյութը, որը այնտեղ տարածվում է, ես մի հատ բան կuzենամ ավելացնեմ այդ, այդ էմոջիները։ Էմոջիները նել են ներկայացնում իրենցից keywords, բանալի բառեր։ Եթե դուք Ձեր նյութը ներկայացնեք էմոջիներով, ներկայացնեք բովանդալի, ինչի մասին է եւ ճիշտ նկարներով, այն նկարներով, որոնք ամբողջ բովանդակությունը կփոխանցեն դուք ունենաք կոնվերսիա։ Եվ բնականաբար, եթե առանձին խոսենք on Facebook-ը, chat-laf event-ն է, անցնում event կազմակերպելը, offer-ը, party-ը։ Ինչքան հնարավոր է offer-ը տալisse impression-ով, offer-ը տալisse like, offer-ը տալisse follow։ Եվ անպայման hashtag-երը #g-ը, <hash> բայց շատ գրագետ ձևով դա առանձին թեմա էի հակել։ Ամեն սոցիալական ցանցի համար իր #ը կա, եւ նայած նա թե ինչի համարես դու #ը դնում, փոլո հավաքել, լայք հավաքել, եւ դա առանձին թեմա է բայց այդ մասին մենան ավելացնեի էլ է հա ներերգություն ու նոջան որոնք դիտեցի մեր կայքում երկու նյութ ենք դրել #երի լավագույն պրակտիկաների եւ ամենավատ հայտարակ օինակները որոնք հայտարակ զախողման են վերել որտեւ եթե ճիշտ գրված ճիշտ կազմակերպած չի լինում շատ կար օինակ բարակապացություն կարող է ստացվել որի վրա հետո մարդիկ դարերով զվարճանում են կրկնելով ու նորից տեղադրելով ու նորից հիշելով դրա մասին այդպես մի հայտարակ բան աղել է հատ երկչու ու հետ, որը հիմա ամեն տարի նույնիսկ նշում են դրա ամիակը, ասելով, ով կմորանա այդ վարճալի իրադրությունը, իրավիճակը, որ է եղել է ժամանակին։ ը մեր կայքի բլոգում, եթե դες հետաքրքրում է, ես հետո կարող եմ դրանք կամ ուղարկել կամ ինքներդ մտեք մի հատ նայեք։ Կարող եմ ողակին ամակով ուղարկել այդ հեշթեգերի պատմությունները, ը Այն ոնց լավագույն պրակտիկաներ կա ինչպես ճիշտ օգտագործել, որբիսի շատ լավ արդյունքների ների, որովհետե # tag-երով ամբողջ մարքեթինգային կամպանիաներ են իրականացնում, շատ հետաքրքիր ճեվով արցունավետ են շատ։ Մի հատ հարց ունեմ ես Նոնային։ Երբ ասում եք Pinterest-ը, ի՞նչ բնակավարների համար ամենահետաքրքիրը կլինի, որ օգտագործեն, որ բնակավարի բիզնեսերին ու ամենաշատ օգուտ կտա։ Ես, ես զսկար մասն եմ, բայց վերջերս բոլորի, oh. վերջերս բոլորի։ Մտերեսի mm -hmm. վիդեոները, վիդեոները շատ հաճախորդ են բերում։ Ես mm -hmm. երի ես մի երեք համսվա մասին եմ խոսում, որովհետև անընդհատ ես բոլոր myer կայքերը ինչ new կ այնտեղ տանում եմ եւ Google Analytics-ը ինձ ցույց է տալիս շատ բայց վիդեոները նկատի ունեցեք։ Եթե այս G company-ը, yes G company-ից կարող եմ այդ free G վիդեոն վեցնել ու դնել, բայց հետո այդ վիդեոյի tag link-ը եմ դնում։ Link-ը տանում է արդեն մեր կայք, վերջ գործարված։ Հա, ինչ նկատի ունեք G company-ասելով։ Օրինակ, ինչ որ խանութ է, որը վաճառում է refrigerator, fridge։ Հա, հա։ Այդ refrigerator-ը արտադրում է G company։ Ես մտնում եմ YouTube, G company, այդ fridj-ի վիդեոն վերցնում եմ։ Հետո դնում եմ Pinterest-ում։ Այդպես դնում եմ G, professional car-ի վիդեոն, ոբեմեն, հա, հա, սխալապես։ Հա, general, այո։ Հա, հա։ Այ և երբ որ ես այդ վիդեոն դնում եմ, Link up interest-is-tanumem mer like. Martha video impression-ները գնումա, եւ բնականաբար ինքը որ սխմումա չի գնում general electric-ից, գαλλիsem mer like եւ mer like-ից mer refrigerator-ը the company-ից refrigerator գնում հա շատ լավ կար մի բա երբ որ ասենք օրինակ դիզայներների հ Acousti դիզայներների համարեր նկարիչների տան ինտերիեր դիզայներների համար է շատ հետաքրքիր։ Ինտերես է ինչն է հրաշալի համematած մյուս ցանցերի հետ։ Մարդիկ երբ ենթեր գրանցվում են, իրենք իրենց համար թեմաներ են ընտրում։ Միայն այդ թեմայով են տեսնում, այլ ուրիշ բանով ոնց որ իրենց չի ան հังցտացնում։ Այդ Facebook-ի Instagram-ի հետ կարべるությունը հիմնական է, որ ոչ թե ամեն ինչ են տեսնում, այլ իրեն սենտրստ թեմաներով։ Եվ եթե ձեր հաճախորդը ձեր մասին ուզում է իմանալ, ինքը շատ ավելի շատ հնարավորություն ունի ոչ թե ամեն ինչի մեջ ձեր շոկել, այլ տեսնել հենց այն նյութը, որը իրեն հետաքրքրել է, ինքը ոնց որ բաժանորթագրվում է թեմաների, ոնց որ դոսի եները էլի իր համար բացում։ Այո։ Բայց Pinterest-ը շատ լավ ցոցում է։ Mm -hmm. Եթե ինստագրամը ինս्ट, վարել հեշթեգեր շատ ավելի դժվար է կոհաճախորթին գտնելը։ Իսկ Pinterest-ում դա շատ ավելի արագ է դառնացած։